Yes. Avasan chun depi. Zer. Ong tapi. Monte Melkonian amar asman barzakan varjani asnakasman. Արժանի կազմավորման 21-ամյակի եւ առաջին կուրսի սաների խոսման հանդիսավոր հարարավության շարված է մեկտեղական ուսումնական գծով փոխնդապետ Ավագյան։ Ոչին ձեզ։ Ոչ ուրի պարոն գնդապետ։ Շնորհավորում եմ ձեզ վարժարանի 21-րդ տարեդարձի եւ խոստման հարողության արդիվ։ Ուրա։ Monte Melkonian amar. Ռազմամարզական վարժարան. Հանդիսավոր խոստում եմ տալիս. Դառնալ. Հայրենիքի ազնվել պաշտպան. Անմնացորդ նվիրվել ժողովրդիս. Եվ Հայաստանի Հանրապետությանը. Եվ եթե չկատարեմ խոստումս. Թող արժանանամ. Իմ ժողովրդի հարամարանքին. Երդվում եմ. Օգոստոսի վերջ մենք ընդունում ենք հերթական հոսքը, վարժանան դիմում են տարբեր շրջաներից, տարբեր ընտանիքներից երեխաներ եւ այսօր նաեւ վարժանի կազմավորման հետ կապված 82-սաներ հոստման հարողության են մասնակցում, հոստում են տալիս, ընդգրկում են զինված ուժերի շարքերում եւ շարունակելու են իրենց ուսումը 3 տարի վարժարանում։